Տաշիր հիմնադրամը գերժամանակակից մանկապարտեզներ կկառուցի նաև Իջևանում, Սպիտակում և Ալավերդիում։ Սպիտակում օրինակ մանկապարտեզի կառուցումը օրակարգային էր։ Քաղաքում թվարկում են միմյանց մոտ գտնվող թաղամասերը, որոնց կենտրոնում կգործի Կարապետյան ընտանիքի միջոցներով կառուցված մանկապարտեզը։ Վարպետաս թաղամասը, ուզբեկական թաղամասը, Գրիգոր Լուսավորիչ թաղամասը, էստոնական թաղամասը, շվեցարական, իտալական թաղամասերը, որտեղ չունենք մանկապարտեզ։ Այստեղ արդեն մեկնարկել են հողային աշխատանքները, դա սպիտակցիների աչքից չի վրիպել, նոր մանկապարտեզը փաստորեն թոր ունենալու լավ առիթ է։ Իմ տղան էլ ամուսնացել է, երևի շուտով կունենանք, էլի բալիկ կունենանք, մենք էլ զատո ուրախացել էին, ասում են, այն երեխա ունենանք, ստեղ մոտիկա մանկապարտեզ կտանք։ Շատ շուտով հողային աշխատանքներ կսկսվեն նաև Իջևանում և Ալավերդիում, մինչ այդ Կարեն և Սամվել Կարապետյանների միջոցներով ավարտին են մոտենում Ստեփանավանի և Տաշիրի մանկապարտեզների կառուցման աշխատանքները, որտեղ կհաճախեն հարյուրավոր երեխաներ։ Գաղտնիք չէ, որ մեր երկրում մեղմ ասած ոչ բոլոր մանկապարտեզներն են գտնվում բարվոք վիճակում, իսկ գեղացները լիարժեքորեն չեն բավարարում առկա պահանջարկը, ուստի պատահական չէ, որ կրթության ոլորտը մշտապես ուշադրության կենտրոնում պահող Տաշիր հիմնադրամը բարբերաբար նոր մանկապարտեզներ է կառուցում։ Կարապետյան ընտանիքի համոզմամբ այս ոլորտում կատարվող ցանկացած ներդրում միտված է ապագային, այդ ուղղությամբ տարվող աշխատանքների պտուղները բոլորս քաղելու ենք վաղը, և պատահական չէ, որ այս ծրագիրը ևս շարունակական է լինելու, խոստանում են հիմնադրամը։ Դրամից առաջիկայում նոր մանկապարտեզներ են կառուցվելու նաև հանրապետության այլ համայնքներում։ Գերժամանակակից ակնահաճո և հարմարավետ կառույցները ընտանիքի համոզմամբ կրթության և դաստիարակության երկարատև ու բարդ շղթայի հիմքն են։ Կարապետյան ընտանիքի միջոցներով շարունակվում են մեծածավալ այլ ծրագրեր ևս, վերջիններիս ֆինանսավորմամբ Վանաձորում էլ ավարտվում են մարզային հիվանդանոցային համալիրին կից կրկին գերժամանակակից ծննդատան շինաշխատանքները, ինչպես ասում են հիմնադրամից, ամեն ինչ դեռ արջևում է։